Լսելին մնացական, թե ինչպես թշնամանքն անցավ, հեքիաթ, կար ու չկար, եթե հավատում ես, ուրեմն կա, եթե չես հավատում, չկա, բայց կար թշնամանքը, սեր դրանից փոքրացել էր, դարձել աննկատելի, իսկ թշնամանքը ավելի էր մեծանում, առաջվա նման նա գայլի ու նապաստակի կամ աղվեսի ու հավերի մեջ չէր միայն, թշնամացել էին անտառի բոլոր նապաստակներն իրար հետ, արջերը արջերի հետ, թռչունները թռչունների հետ, ոչ մեկը մյուսին չէր սիրում, միայն մի բարի թզուկ, որ ապրում էր ճանճասպան սնկի մոտ, դեռ չէր մոռացել, որ սերը կա, գիտեր, որ եթե թշնամանքը պայթի օդում դատարկ պղպջակի պես, սերը կմեծանա, ու նա որոշեց օգնել անտառին, որ սերը նորից վերադառնա, որ բոլորը մոռանան թշնամանքը, իսկ ճանճասպանը, դե նա էլ առաջվանը չէր, գոշացել էր, թուլացել, թույնը կորցրել, թեև թզուկը գիտեր, որ եթե թշնամանքը հեռանար, ճանճասպանի թույնը նորից կուժեղանար, բայց միևնույն է, ուզում էր, որ սերը վերադառնար, ճանճասպանի թույնից կարելի էր խուսափել, նրան չմոտենալով, իսկ թշնամանքը փոխել չէր լինի, նա պետք է հեռանար, ոչնչանար, նա հենց ճանճասպանի կողքին կախարդական սրածայր փայտիկներ պատրաստեց, ինչ պետք է աներ, դա հետո, երբ բավականին շատ էր փայտիկներ պատրաստել, բոլոր կենդանիներին հավաքեց բացատում, լսեք, ես ուզում եմ ձեզ օգնել, բայց դուք էլ պետք է օգնեք, մենք միասին պետք է քշենք թշնամուն անտառից, կեսգիշերն անց հավաքվեք գետակի մոտ, այնտեղ ձեզ ամեն ինչ կբացատրեմ, կենդանիները գիտեին բարի թզուկի կախարդական ուժի մասին, վստահեցին նրան, կեսգիշերն անց բոլորը գետակի մոտ էին, թզուկը նրանց բաժանեց կախարդական փայտիկները, վերցրեք, երբ ես նշան անեմ, դրանք պահեք ձեր սրտերի մոտ, իսկ երկրորդ նշանին դրանք կգցեք գետակի մեջ, թշնամանքը կխեղդվի ջրում, և դուք կազատվեք նրանից, կենդանիներն այդպես էլ արեցին, հետո վերադարձան իրենց բները, հաջորդ առավոտը չբացվեց, անտառում խավար էր, թվում էր, թե ինչ-որ մեկը գողացել էր լույսը, ցերեկվա լույսը, իզուր լսեցինք թզուկին, թշնամանքը մեր լույսը գողացավ, մեզ թողեց մթության մեջ, լուսինն ու աստղերն էլ չկան, իսկ որտեղ է թզուկը, նա երևի թաքնվել է,
Նրա սխալի պատճառով մենք կորցրինք այն, ինչ ունեինք։ Թզուկը չէր թաքնվել։ Նա այնտեղ էր։ Միայն թե անտեսանելի էր։ Ոչ ոք նրան չնկատեց։ Նա կանգնել էր ծառի տակ ու լսում էր կենդանիների փնփնթոցը։ Նա գիտեր, որ թշնամանքն այդքան էլ շուտ չէր հեռանա։ Իր սև գործը կաներ հեռանալուց առաջ։ Կարևորն այն էր, որ նա դուրս էր եկել կենդանիների միջից։ Ու դատարկ տարածությունը պետք էր լցնել սիրով։ Նա անցավ մյուս գործողությանը։ Ձեռքը դնում էր նրանց սրտերին ու նրանք լցվում էին սիրով։ Միայն առավոտյան նրանք կհասկանան։ Ամենադժվարը այդ օրն էր։ Թեև սերը նրանց մեջ էր, բայց վերջին ճակատամարտը կլիներ։ Նրանք պետք է վերջին կռիվը տային թշնամանքի հետ։ Այս անգամ սերն ու թշնամանքն էին կռվելու։ Թզուկը վստահ էր, որ սերը կհաղթի։ Նա սերը հավաքել էր բոլոր լուսատիտիկներից, թիթեռներից, մրջյուններից, բոլոր նրանցից, ովքեր դեռ չէին հանձնվել թշնամանքին։ Ամբողջ օրն անտառում աղմուկ էր։ Թզուկը չէր ուզում տեսնել դա։ Նա լավ գիտեր, թե դա ինչ էր։ Իսկ մենք, դե դա մեզ պետք չէ։ Այդ կռիվը մեզ համար չկա, ոչ եղել է, ոչ էլ կա։ Իսկ սերը սովորականի նման հաղթեց։ Գազանները հասկացան, որ ամեն ինչ լավ է վերջացել։ Չէ, իզուր էինք փնփնթում։ Թզուկը մեզ չխաբեց, օգնեց։ Մենք նորից ապրում ենք։ Նա մեզ վերադարձրեց մեր բոլոր հույզերը։ Մենք երջանիկ ենք առաջվա պես։ Թզուկը նայում էր, ուրախ էր։ Նա ճանճասպանի կողքին էր։ Դե, ճանճասպան, դու նորից առաջվա պես թույնդ տարածելու ես։ Ես ուրիշ կերպ չեմ կարող։ Թող նրանք ճանաչեն ինձ։ Թող զուշանան։ Երբ վտանգը ճանաչում են, չեն մոռանում նրան, չեն մոտենում։ Գիտեմ, որ ես պատն եմ։ Անտառը փոխվեց, անհետացավ վատը, իսկ լավը շատացավ ու տարածվեց։ Հավատում ես։ Եթե հավատում ես, դու էլ կհաղթես։ Դե, ուրախությունը քեզ, իմաստնությունը նրան, համբերությունը ինձ։